Խոստացել էի ներկայացնել նշի յուղի մասին տեղեկությունները։ Ահա իմ ունեցած նշի յուղը, որը որ ես նախընտրում եմ գնել բիո տարբերակով։ Եւ այս յուղը հատուկ նախատեսված է դեմքի համար։ Ցանկացած տուփի վրա գրված է։ Եթե դուք գնելու եք, ապա ուշադրություն դարձրեք, որ դա դեմքի համար լինի։ Ձմռան ժամանակ շատ կարեւոր է դեմքի սնուցումը։ Ուրեմն ավելի լավ է յուղեր դուք քսեք ձեր դեմքին, որ դրանով լավ կխոնավանա ձեր դեմքը, կթարմանա, ինչպես նաև նուշի յուղը վերացնում է դեմքի պիգմենտային լաքաները։ Հակակնճիռային ազդեցություն ունի։ Կարելի է քսել նաև աչքերի շրջանում։ Եվ այսպես մաքուր դեմքի վրա օրը մի անգամ դուք կարող եք քսել դեմքին, որպեսզի արդյունքը ավելի պարզ երևա։ Եվ ընդհանրապես ձմռանը խորհուրդ եմ տալիս մշտապես յուղեր օգտագործեք։ Հատկապես եթե դուք դեմքը մերսում եք, անպայման յուղեր քսեք, որից հետո արդեն թե ձեռքերով, թե հատուկ սարքերով մերսումներ կատարեք։ Դրանով կթարմանա ձեր դեմքը, դեմքի գույնը կբացվի, ինչու չէ նաև լավ փայլք կհաղորդեք ձեր դեմքի համար։ Ուստի խորհուրդ եմ տալիս բոլոր կանանց և աղջիկներին ունենալ նուշի յուղը ձեր պահարանում։